Մի սպասեք, որ մարդիկ նկատեն ձեզ, գնահատեն ու գովեստի խոսքեր ասեն ձեր մասին։ Քանդեք ձեզ համար գծած ներքին սահմաններն ու դադարեք զբաղվել անխնա ինքնաքննադատությամբ։ Եթե մարդն ինքն իր հետ իրեն անհարմար է զգում, դա ամենասարսափելի միայնությունն է։ Ողջույն, դուք դիտում եք Անկախ Տարիքից հեռուստանախագիծը։ Ես Մանե Գրիգորյանն եմ։ Մենք պետք է փորձենք բարձրացնել դիզայնը բավականին շատ, մոտավորապես սանտիմետր։ Պլաստիկ վիրաբուժության մեջ, մանավանդ քթի վիրաբուժության մեջ 1 սանտիմետրը դա ահռելի մեծ թիվ է, սարսափելի մեծ։ Անուշ ջան, վերլուծեցի քո ատամնաշարը։ Գտնում եմ, որ պետք է անենք լնդային պլաստիկա ու մի քիչ աշխատենք վերին ատամների վրա։ Դա էականորեն կփոխի իրավիճակը։ Անուշ ջան, այս հոնքերի եզրը բարձրացնում եմ սենց, լավ կլինի, չէ՞։ Մի քիչ եզրը կախա, այս մասը սենց լավ է, ձեզ եզրերը ուզում է բարձրանա։ Արտաքին վարդույթների մասին կպչուն մտքերը հաճախ ազդում են տրամադրության վրա։ Մեր այսօրվա հերոսուհին դեռ պատանեկության տարիներից երազել է վիրահատել քիթը։ Իր ցանկությունը իրականացնելու գործում նրան աջակցում ու քաջալերում են ամուսինն ու 7-ամյա որդին։ Բժշկական ուսումնարանն ավարտելուց հետո Անուշը 6 տարի աշխատանք չէր գտնում ու միայն 2 տարի առաջ է անցել աշխատանքի։ Ծանրաբեռնված ու խիստ պատասխանատու աշխատանքն Անուշը կատարում է մեծ սիրով։ Վերակենդանացման բաժնում բուժքույր իր է։ Շատ սիրով աշխատում եմ հիվանդների հետ, սիրում եմ ուշադրություն դարձնել ամեն մի փոփոխությանը, հենց կոնկրետ սրտի բաժնի ռիթմին, հեմոդինամիկ ցուցանիշներին։ Ամուսնացածը ունի 2 որդի, ընտանիքը քաջալերում է Անուշին, որ վերջապես ազատվի այն բարդույթից, որոնք նրան հետապնդում են դեռ մանկուց։ Ես երբ որ ամուսնուս հետ անընդհատ խոսում եի կերպարանափոխության դիմային, ինքը ինձ ոգևորում էր ու ասեցի, երբ որ տենց այդպիսի հնարավորություն լինի, ես մասնակցեմ, ասեց, մասնակցի, թող Աստված տա լինի այդ հնարավորությունը, մասնակցի, ես մեծ սիրով ուրախ եմ, որ դու քո երազանքին հասնես։ Անուշն ամուսնու խոստացել է, նախագծի ավարտից հետո երկրորդ անգամ կմայրանա, ինքնավստահ կինը երջանիկ ընտանիք ունենալու գրավականն է։ Ծիծաղելուց, ինչու՞ չէ, խոսելուց դիմացինի հետ կոմպլեքսավորվում էի ու ես խոսելու ընթացքում մտածում էի, ինքը հիմա կասի, քիթ ինչ մեծ է։ Ու շատ եմ պայքարել, շատ եմ ցանկացել, որ ունենամ ավելի գեղեցիկ քիթ։ Հարգելի փորձագետներ, մեր այսօրվա հերոսուհին բուժքույրը, նա երկար տարիներ անց վերջապես աշխատում է իր սիրելի մասնագիտությամբ։ Իսկ հիմա ժամանակն է ազատվել արտաքին բարդույթներից, այս գործում նրան կօգնեք դուք։ Դիմավորեք Անուշ։ Բարևձեզ, ընտրեմ։ Անուշ, մենք նախապես կատարել ենք հարցում, այս պահին առաջարկում եմ միասին լսենք մեր համակարգացիների կարծիքը ձեր տարիքի մասին։ Իմ կարծիքով այս կինը 38 տարեկան է։ Մոտավոր միջև 40։ Կարծում եմ մոտ 37 տարեկան։ Իմ կարծիքով 40 տարեկան։ Ես կարծում եմ, որ 38 տարեկան։ Կարծում եմ այս կինը 35-ից բարձր է։ Ես կարծում եմ 33։ Իմ կարծիքով այս կինը 36 տարեկան է։ Ինձ թվում է 37։ 39-ից 40։ Իրականում քանի տարեկան եք։ 28 տարեկան եմ։ Անուշը միշտ երազել է վիրահատել քիթը, բժշկման վերան, այնպես որ առաջինը շտապում ենք լսել հենց ձեզ։ Մանո ջան, Անուշի դեպքում մենք բավականին բարդ դեպքի հետ գործում ենք, լինեմ անկեղծ, եւ համոզված եմ բոլոր 4-ից մասին ախոսքը, եւ մի փոքր մանրամասնեմ ինչու։ Արտահայտված անհամաչափություն կա դեմքի, միանշանակ քթի հետ կապված դա առաջի հերթին, խիստ կախված քթի ծայրը, որը անկախ ձեր տարիքից, Անուշ ջան, ես ինքս առաջի հայացքից կասի, որ մոտավորապես դուք 40 տարեկան եք։ Եվ այդ կախվածությունը անկախ ամեն ինչից ավելացնում է տարիներ։ Բայց կայևս մի խնդիր, որը ես կցանկանայի դոկտոր Գրիգորյանի հետ մենք համատեղ քննարկենք, դա Անուշի կզակի հատվածի բավականին արտահայտված
առաջ պրոյեկցիայով լինելն է։ Մեզ դժվար ճանապարհ է սպասում, ասենք պարզ, բայց կարծում եմ ունենանք շատ հետաքրքիր եւ լավ արդյունք։ Շնորհակալություն, Բժիշկ Գրիգորյան, ձեզ։ Համաձայն եմ կոլեգայիս հետ, ազեն աչքով տեսանելի է խնդիրը, ստոմատոլոգիական ծնոտների անհամաչափություն, բայց իսկապես լուրջ հետազոտություն է պետք, մենք պետք է անենք որոշ նեղ մասնագիտական նկարներ, անգամ քննարկում կարող ենք կազմակերպել հրավիրելով մեր օրթոդոնտներին։ Շատ լավ, Լիլիթ 28 տարեկան երիտասարդ կին է։ Ման է միանշանակ, բայց տեսանք կարծիքները անգամ 15 տարի ավել են գնահատում եւ դա իրոք կախված է ոսկրային հենքի անատոմիական առանձնահատկություններով, հա։ Իմ աշխատանքները կլինեն հիմնականում այդ ստորին հատվածի միջին մասում, եթե կարող ենք արդյոք վիզուալ ծավալ հաղորդելով առաջ բերել, պետք է իրականացվի ցեֆալոմետրիկ էսթետիկ անալիզ, հասկանալու համար նաև այս դեպքում միայն համակարգչային 3D անիմացիան չենք կարող, որովհետև դա ավելի շատ նաև փափուկ հյուսվածքների ինչ-որ հարցեր է տալիս, միանշանակ պետք է քննարկվի եւ հնարավոր տարբեր երկերը։ Արամ, ամենահաճելի գործը ձերն է, ինչ կարծեք դուք։ Այսքան բարդ ներկայացումից հետո փորձեմ շատ թեթև ներկայացնել ինչ որ ես եմ անելու։ Իրականում Անուշը այն մասնակիցների դասին է պատկանում, ում ես իմ նախընտրելին եմ։ Հետաքրքիր, այսպես ասած, մասնակիցա, որի հետ կարելի անցնել հետաքրքիր ճանապարհ։ Այո, հետաքրքիր, բայց այդուհանդերձ շատ դժվար ճանապարհ է մեզ սպասում, Անուշ։ Շատ շուտով կհանդիպենք արդեն ձեր աշխատասենյակներում։ Շնորհակալություն կարծիքների համար։ Անուշ, մեր նախագծի շրջանակում սա ամենաբարձ վիրահատություններից մեկն է, որովհետև իրականացվելու է եւ քթի եւ ծնոտի վիրահատություն միանժամանակ ստոմատոլոգ Կարեն Գրիգորյանի եւ բժիշկ Մանվելյանի կողմից։ Գնանք վերև, որտեղ մեր փորձագետները հրավիրել են կոնսիլիում եւ ավելի մանրամասն քննարկենք ինչ է մեզ սպասվում։ Հարգելի բժիշկներ, քթի եւ կզակի բավականին բարձ վիրահատություններ են մեզ սպասվում, ավելի մանրամասն կներկայացնենք գործընթացը։ Այդտեղ կան կմախքային, գանգի կմախքի հետ կապված որոշ խնդիրներ, որ անհրաժեշտ եղավ, այսպես նեղ կազմով կամ մի քիչ լայնված կազմով այս ամենը քննարկել։ Նորմալ համարվում է, որ քթի եւ շրթուկի անկյունը կանանց աղջիկների մոտ 90 աստիճանից մի փոքր պետք է լինի բարձր։ Մեզ մոտ նկարի վրա երևում է գրեթե 45 աստիճանից կրկնակի անգամ միջած։ Քո դեպքում մենք պետք է փորձենք բարձրացնել քթիցերը բավականին շատ, մոտավորապես սանտիմետր։ Պլաստիկ վիրաբուժության մեջ, մանավանդ քթի վիրաբուժության մեջ 1 սանտիմետրը դա ահռելի մեծ թիվ է, սարսափելի մեծ։ Բայց անհրաժեշտությունը կա, որ մենք պետք է դա փորձենք։ Դրանք ուղղելուց հետո մենք կարծում եմ կարող ենք ստանալ պատկեր մոտավորապես հետևյալ տարբերակով։ Դուրդ գալիս է։ Երկրորդ վիրահատությունը, որ պլանավորում ենք արդեն անել, դոկտոր Գրիգորյանի հետ համատեղ, միտքս կշարունակի ինքը, փորձենք կզակի արտահայտիչ պրոյեկցիան մի փոքր տանենք դեպի հետ։ Օրթոդոնտի կմախքային հաշվարկները ցույց տվեցին, որ մենք նվազագույնը ունենք 4 մմ այդ կզակային հատվածից հեռացնելու անհրաժեշտություն, որպեսզի մենք մոտենանք այն ստանդարտներին, ճապանիշներին, որոնք որ այսօր կան եւ ընդունված են որպես ոսկե չափանիշներ։ Իմ աշխատանքները կսահմանափակվեն փափուկ հյուսվածքների մի փոքր շտկումով, ցուցադրեմ ինչի մասին է խոսքը։ Սա այն պատկերն է, որը կստանանք երկու վիրահատությունների արդյունքում՝ քիթը բարձրացրեցին եւ կզակի մի փոքր տաշվածք։ Իմ աշխատանքը կլինի այս միջին հատվածում ծավալային աշխատանք, որպեսզի մի փոքր ավելի ակցենտը բարձրացնենք դեպի վերև, դա շատ կներփացնի ու նաև կմեղմացնի այս տարբերությունը, որ ամեն դեպքում մենք ունենք ստորին ծնոտի ու վերին ծնոտի չափերի։ Կիրականացնեմ ավումենտացիա հյուսվածքների, այսինքն կմեծացնեմ այս մասերը, շրթունքները ոչ միայն կարմիր երիզի սահմաններում, որ ընդունված է, այլ նաև փոքրինչ ավելի ցածր եւ բարձր այս հատվածում, արդեն մաշկի շրջանը, որպեսզի վիզուալ մենք միջին հատվածը, այս ներհրվածությունը ավելի բացենք եւ արտահայտիչ դարձնենք, այսինքն ի հայտ բերենք ձեր թաքնված ստորին հատվածը։ Մենք աշխատելու ենք ամենիջանենք սա ստանալու համար։
Այնպես որ բարձր տրամադրությամբ առաջ կհանդիպենք վիրահատարանում։ Անուշի դեպքը չեմ կարող չառանձնացնել իր յուրահատկությամբ, որովհետև դա իրոք բավականին բարդ ու շատ հետաքրքիր աշխատանք էր Անուշի հետ։ Բարև ձեզ, Անուշ ջան, ո՞նց եք։ Լավ, շատ լավ։ Ձեր հետազոտության տվյալները պատրաստ են, ամեն ինչ նորմալի սահմաններում է, կարող ենք սկսել վիրահատությունը։ Պատրաստ եք վիրահատության։ Այո, պատրաստ։ Գնացինք վիրահատության։ Միաժամանակ վիրահատարանում թիմային աշխատանք ստացվեց դոկտոր Գրիգորյանի հետ և ես նրա հետ միասին։ Միայն կզակի խնդիրը լուծելով չէր ստացվի այն, ինչ որ ուզում էինք, միայն քիթը վիրահատելով նորից գործը կիսատ կմնար։ Բավականին լուրջ խնդիրներ ուներ դիմային գանգի ոսկրերի հետ կապված։ Առաջինը կզակի խիստ արտահայտված պրոյեկցիան, քթի բավականին նկատելի կախվածությունը, քթի ծայրի, չափի մեծությունը, քթի մեջքի սապատի առկայությունը։ Եվ Անուշը անընդհատ նշում էր, որ դա իր երազանքն է։ Անընդհատ ինքը միշտ ձգտել է դրան որպես երազանք, մեղմ ասած բարդագույն տարբերակ, ենքանով, որ քթի ծայրը նորմալից կրկնակի անգամ կախված, քթի մաշկը բավականին հաստ, իսկ դա ռինոպլաստիկայի դեպքում շատ անցանկալի տարբերակ է, որ քթի ծածկող մաշկը մեծ հաստություն է ունենում։ Ամբողջ հյուսվածները, աճառները, ոսկրերը շատ կտրուկ ու մեծ տեղաշարժ պետք էր անել, որպեսզի ստանալ ճիշտ անկյուն շրթունքի քթի ծայրի հետ կապված։ Վիրահատության ընդհանուր տևողությունը մոտ 3-4 ժամ տևեց, մի փոքր ավել միգուցե, բայց խնդիրներ առանձնապես չունեցանք։ Վիրահատությունը հարթ անցավ, առաջի էտապով վերացվեց կզակի ոսկրային ելունի արտահայտիչ պրոյեկցիան վերացվեց, օգտագործվեցին բավականին նորագույն և համապատասխան վիրահատությանը տեխնոլոգիական գործիքներ։ Դե վերջ, մենք վիրահատություններ ամբողջ ծավալով ավարտեցինք, միաժամանակ երկու վիրահատություն իրականացվեց, ռինոսեպտոպլաստիկա քթի կախվածությունը վերացրեցինք և քթի սապատը, որը խանգարում էր նույնպես, բավականին լավ արդյունք ստացվեց և դոկտոր Գրիգորյանը կասի, թե կզակի հետ խնդրի հետ կապված ինչ արվեց։ Մեր հաշվարկների համապատասխան հեռացվեց մոտավորապես կզակից 5-6 մմ այդ ցցված ոսկրի եզրը, կարծում եմ արդյունքը պետք է լինի գոհացուցիչ, հուսամ շուտով կտեսնենք։ Շատ լավ արդյունք է ստացվել ու անընդհատ այդ միտքի մեջ կար, որ Անուշին պետք է առաջի հերթին խորհուրդամ, առաջի գործը, որ զբաղվի, դա անձնագիրը փոխի, որովհետև առանց դրա կարծում եմ շատ լուրջ խնդիրներ կարող է ունենալ, ցանկացած այն պարագայում, երբ որ անձը ճանաչելու խնդիր կլինի, սա դուք եք, թե դուք չեք։ Անուշ, թեև շատ քիչ օր է անցել վիրահատությունից, բայց ձեր դեպքում փոփոխությունը ակնհայտ է, շատ գեղեցիկ է ստացվել, հիմա ժամանակն է ձեզ ճանապարհել մեր ստոմատոլոգ Կարեն Գրիգորյանի մոտ և տեսնել, ինչ ճանապարհ է սպասվում մեզ այստեղ։ Գնացինք։ Շատ սիրով։ Կարծիքով Անուշի վերափոխումը մեր հաղորդաշարի ամենատպավորիչ հաղորդումներից է լինելու, լուրջ բարդույթներ կապված արտաքին տեսքի հետ, քիթ, արտահայտված կզակ, տնոտների հետ խնդիրներ, մանր ատամներ, որոնք չէին երևում։ Անուշը շատ է տարապել, կարծում եմ, ես հարցերի շուրջ մտածելուց։ Անուշ ջան, ուրեմն վերլուծեցի քո ատամնաշարը, գտնում եմ, որ պետք է անենք լնդային պլաստիկա ու մի քիչ կաշխատենք վերին ատամների վրա, պետք էր ատամները մեծացնել։ Անուշը միանգամից համաձայնվեց այդ գաղափարի հետ և մենք անմիջապես անցանք գործի։ Կենտրոնացրեցինք մեր ուշադրությունը
վերին ատամնաշարի վրա, արջևի ատամների վրա պատրաստվեցին կերամիկական երեսպատիչներ կամ վինիրներ, հետին ատամների վրա ցիրկոնե կամուրջներ, և դրանով մենք լուծեցինք հիմնական խնդիրը, ավելի խոշորացրեցինք, ատամները շեղեցինք մի փոքր առաջ և մի քիչ երկարացրեցինք, այսինքն այն, ինչ ուզում էր Անուշը և նաև ցանկանում էի ես։ Անուշ ջան, մենք ունենք արդեն ցիրկոնե պատրաստի կամուրջը, ունենք վինիրները, ճիշտ է, փայլ չկա դեռ։ Հիմա սա առաջին մեր փորձարկումն է, բայց սկսենք նայենք, տեսնենք ոնց է, եթե ամեն ինչ նորմալ է, մի հատ փայլեցնում ենք ու կպցնենք։ Անուշը բուժ աշխատող է, ինձ նաև հաճելի էր իր հետ աշխատելը, ես շատ էի ուզում օգնել իրեն, որտեվ միջև վերջի բջիջը նվիրված աշխատանքին, պացիենտներին, սիրած աշխատանքին և ժամանակի բացակայություն սեփական խնդիրներով զբաղվելու, և սա նաև իր համար բացառիկ հնարավորություն էր, ուղղակի իր համար մի բան անելու կյանքում։ Որոշեցի այդ աշխատանքի վերջակետը դնել նաև ատամի վրա սկայս տեղադրելով, այսինքն զարդ տեղադրելով, Սվարովսկի ադամանդե քար տեղադրվեց ատամի վրա։ Ուղղակի հրճվանքը անասելի, սա հնարավոր չի բարերով նկարագրել, փոխանցել բարերով, աչքերի փայլը ուղղակի ամեն ինչի մասին ասում էր։ Երբևէ երազած ատամները, որ ուզում էի ունենալ, քարը անակնկալ էր։ Աստղային ժպիտ։ Ես քարի նման փայլում եմ ներս։ Շատ շնորհակալ եմ, դոկտոր ջան, շատ։ Շատ ուրախ եմ, որ մենք ծանոթացանք Անուշի հետ ու ունեցանք տպավորիչ վերապոխում։ Անուշը ինձ հասավ արդեն վիրատություններից հետո, կատարվել էր ռինոպլաստիկա, կզակի պլաստիկա, բավականին աշխատանք, արդեն բավականին ուրախ ու երջանիկ այն փոփոխություններից, որ արդեն տեղի էին ունեցել, և մենք սկսեցինք մեր աշխատանքը։ Նախ և առաջ-առաջի այցելության ժամանակ աչքի զարնեց անցանկալի մազերը, որ ուներ բավականին մուգ և արտահայտված կզակի շրջանում, վերին շրթունքի շրջանում, և առաջարկեցի հենց սկսել դրանից, իրականացվեց լազերային էպիլացիա, մաքրվեց ամբողջ դեմքը այդ մազածած գույթից։ Երկրորդ հերթին մենք իրականացրեցինք դեմքի լազերային ամբողջական հղկում։ Անուշ ջան, մենք այսօր իրականացնում ենք մակերեսային լազերային հղկում, ամբողջ ես մեռած մաշկը դուրս կգա մի շաբաթ հետո, ոչ մի հետք չի մնալու, հիմա մի թեթև ծակծկոց ես գալու, բայց սառացնող համակարգը ահագին կթեթևացնի, սկսեցինք։ Պետք է նշեմ, որ հետ վիրահատական բավականին վնասված էր մաշկը, չորացած, թե փոթված, և անհրաժեշտ էր այդ մաշկը հեռացնել, և արդեն մեր ամբողջ հետագա աշխատանքները իրականացրեինք արդեն նոր առաջացած թարմ մաշկի վրա։ Հաջորդ փուլում իրականացրեցինք բոտուլինոթերապիա, որպեսզի ազատվեինք միմիկական կնճիրներից, և հատկապես հոնքերի եզրերն էին բավականին կախված և ուներ արտահայտված սագաթաթի կնճիրներ, և այս ներարկումը բավականին փոխեց Անուշի միմիկան դեպի ավելի երիտասարդ ու խնամվածի։ Անուշ ջան, այս հոնքերի եզրը բարձրացնում եմ, սենց լավ կլինի, չէ՞, մի քիչ եզրը կախա, այս մասը սենց լավ է, այս եզրերը ուզում եմ բարձրանա։ Բարի։
Վերջին եւ ըստ ինձ ամենակարևոր փուլը դա ուրվագծային պլաստիկաներ ֆիլերների միջոցով։ Այս դեպքում մենք ունեինք բավականին արտահայտված ծավալային պակաս Անուշի դեմքի միջին 1/3-ականում եւ այսպես ձևավորեցինք այտեր, որը Անուշը ճուներ եւ դա բավականին հոգնած եւ նաեւ ծերացած դեմքի արտահայտություն էր տալիս։ Այնուհետև աշխատանքները մեծածավալ իրականացրեցի ստորին 1/3-ում, արդեն շուրթերի հատվածում, ընդ որում ծավալ հաղորդեցինք ոչ միայն շրթունքների այդ կարմիր երիզի շրջանում, որ սովորաբար մենք իրականացնում ենք շատ հաճախ, այլ ամբողջ շուրթերը նաև մաշկա ամբողջովին, որպեսզի փոփոխություն տեղի ունենար նաև ամբողջ ստորին 1/3-ականում ծավալի մեծացման առումով։ Պետք է ասեմ, որ այս աշխատանքը հատկապես ուրվագծային պլաստիկան եւ ֆիլերների միջոցով ծավալ հաղորդելը շեշտակեորեն փոխեց Անուշի դիմագծերը եւ կարելի ասել, որ անճանաչելիորեն փոխվեց Անուշը։ Պետք է նշեմ, որ հենց պրոցեդուրայից հետո, երբ որ նա տեսավ իր պատկերը հայելու մեջ եւ նաեւ ցուցադրեցի կողմնային ռակուրսով պատկերը, Անուշը ուղղակի երջանկությունից հուզվել էր։ Կարող եմ նայել բժշկության։ Այնքան լավ է Անուշը, ցույց տամ թե չէ։ Ահա, չեմ դիմանա։ Նայ աչքերի տակի էս մկությունը բացվելա լավ։ Այ դա ամենագլխավորն էր իմ համար, որ աչքերս դուրս գարփոս։ Ժպիտի ժամանակ էլ չի հավաքվում էս մասը, նույն ժպիտն է էս երկու մասում։ Հա՞։ Հրաշքա բժշկուի ջան, շնորհակալ եմ շատ։ Ես էլ վստահելու համար, Անուշ ջան։ Վստահ եմ, որ այս փոփոխությունները, որին ենթարկվեց Անուշը եւ նախագծում մասնակցելը, շրջադարձորեն փոխելու է Անուշի կյանքը։ Անուշին, ու ինչքան որ կարողացա ուսումնասիրել, շատ մռայլ գույների մեջ էր ու շատ մոնոխրոն էին գույները, այսինքն երևի կարելի ասել մի 70-80% հագուստի պարանում մուխ, կապույտ կամ սև էին, ավելի շատ սև, ու դա եղավ պատճառ Անուշի պահարանին ավելացնել գույներ։ Արան պլաստիկ, էսթետիկ եւ ստոմատոլոգիական միջամտություններից հետո Անուշը բավականին արդեն փոխվել է։ Գուցե փոխվել է նաեւ քո այն որոշումը, որ կայացրել էիր հաղորդման սկզբում։ Միանշանակ, որովհետև Անուշի հետ կապված որոշեցի, որ նաև կոորդինատ փոխվի մոտեցումը հագուստի պահարանի, քանի որ նրա մոտ մի քիչ ավելի սահմանափակ էր, մենք ավելի փորձեցինք գույներ ավելացնել ու անգամ ոչային առումով այնպիսի մի տեսակ ընտրենք, որը որ մինչև օրս միգուցե Անուշի համար խորթ է եղել։ Ձեր խոսում ենք, ասաց, որ երբևիցե վարգույնի հագուստներ չի կրել։ Փորձեցի ավելի կանացի, ավելի զուսպ և մի քիչ ավելի վառ գույների մեջ ներկայացնել Անուշին, կարծում եմ ստացվեց։ Անուշ ջան, ո՞նց եք։ Շատ լավ։ Ո՞նց ենք դրամատրված փոփոխությունների։ Կտրուկ ու մարտական։ Կտրուկ ու մարտական, շատ լավ է։ Անուշի մոտ ես արդեն իմացա, որ իրան գլոբալ շատ մեծ փոփոխությունների են ենթարկել։ Այդ ամեն ինչը մենք էլ ընդգծելու ենք, մեր գողմից համեմունքը ավելացնելու ենք այդ նախ հիմնականում կարդինալ գդրվածքի փոփոխությամբ, հետո էլ մազերի քույնի փոփոխությամբ։ Անուշ ջան, ես այդ կերպարը, որ ուզում եմ ստանամ ձեր հետ այսօր, օքեյ, ինքը լինելու է մոտավորապես այս դեսկը ունենալու է։ Օքեյ, մենք կարողանանք այդ գույնային բոլոր անցումները գդրվածքը սենց այս կերպարի նման ստեղծել։ Համաձայն եք։ Այո։ Գույնային առումով ես ուզում եմ կարդինալ փոփոխություն անել, բայց այդ փոփոխությունը նենց է լինելու, որ ընդհանրապես ցեզանից առօրյային հավելյալ խնամք չի բահանջելու։ Մի հատ նոր տեխնիկայան, որը գոչում է AirTouch, մենք ավելի բնական փափուկ դենց մազերի մեջ դետև գույնաբացում ենք անելու ու վրայից երանգավորել ենք շատ բնական գույնով ու իրեն շատ սիրուն բնական համեստ դեսկա հաղորդելու։ Գդրվածքը մենք լիովին փոխելու ենք, որովհետև այդ ժամանակին ունեցած է ինքը
ոչ պրոֆեսիոնալ դարբերակներով ներկման process, դրա համար ես ուզում եմ առաջի հերթին այդ կդրվածքը լիովին վերացնել, որպես ես վաղուց շատ երկարած մազերը մենք վերացնենք ու ունենանք շատ ավելի ժամանակագից դեսք։ Մենք ունենալու ենք միջին բոյերի մի հատ կդրված, որը իր դեմքի ֆորմին շատ ցիրուն ընդգծելու է այդ բոլոր փոփոխությունները, որ մեր թիմի մյուս փորձագետները արեցին, իրագործեցին։ Անուշիկի դեպքում փոփոխությունները հիանալի են։ Ուղղակի նայում ես միանշանակ, այն ինչ որ արվելա միայն իր արտաքին տվյալների օգտին է խաղում։ Մեյքափով մենք կսովորեցնենք փոքր նախնիկներ, հա, դիմահարդարման, որոնք որ նաև հետագա իրակյանքի ընթացքում կնպաստեն, որ ինքը կարողանա ճիշտ շպարվել եւ այլ ավելի գեղեցկացնել իր արտաքինը։ Չէ՞ որ շպարի միջոցով մենք կարողանում ենք ամբողջությամբ մեր շրջապատի ընկալումը մեր անձի նկատմամբ փոխել։ Հարգելի փորձագետներ, Անուշիի շատ բարդ օրեր ու ամիսներ անցկացրեցինք։ Կարելի ասել, իսկական մարտահրավեր էր մեզ համար։ Իհարկե պատվով ենք դուրս եկել, ինչն էլ մեր բոլորի հաղթանակն է։ Եկեք ծափահարություններով այս պահին դիմավորենք բոլորովին նոր Անուշի։ Անուշ, համեցեք։ Հավատալի է, Անուշ, պատրաստ եք տեսնել ձեր նոր կերպարը։ Այո, ընտրեք։ Իսկապես բրավո մեր մասնագետներին, մեր փորձագետներին, ֆանտաստիկ արդյունք։ Լսում ենք ձեզ։ Հարգելիներս, սիրելիներս, անչափ շնորհակալ եմ ձեզանից։ Դուք մեծ, ես այս բառը օգտագործում եմ, ռադիկալ փոփոխություն մտցրեցիք իմ կյանք բոլորդ։ Յուրահատուկ մարդ եք ինձ համար։ Եթե այս շրջանակներում հոգեբանական թեստ անցկացնեինք, իմ առաջ եւ հետոն մեծ փոփոխություններ կլիներ նաեւ իմ ներաշխարհի հետ կապված։ Կարեն Մամբելյան, շնորհակալ եմ ձեզ, հրաշք վիրաբույժ, բժիշկ, հրաշք մարդ նաեւ։ Շատ շնորհակալ եմ ձեզ իմ վաղեմի կոմպլեքսից ազատելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Կարեն Գրիգորյան, ձեզանից էլ շատ շնորհակալ եմ իմ երազած ատամները ինձ նվիրելու համար։ Անչափ շնորհակալ եմ, ու ես կարող եմ լիաթոք ժպտալ, ծիծաղել ձեր աշխատանքի շնորհիվ։ Իմ սիրելի բժշկուհի Լիլիթ Թումանյան, շատ շնորհակալ եմ ձեր յուրահատուկ մոտեցման համար, անչափ շատ շնորհակալ եմ։ Արամ Նիկոլյան, շնորհակալ եմ ձեզ իմ ոճի համար, որը փոփոխություն էր իմ համար, ու ես կօգտվեմ այս ոճից։ Շնորհակալ եմ նաև Կոկոյից եւ Հրանուշ Եղոյանից այս գեղեցիկ բարձահարդարման եւ դիմահարդարման համար։ Անչափ շնորհակալ եմ, ու հուսով եմ չի ընդհատվի իմ կապը ձեր հետ, ես մեծ սիրով կշարունակեմ ձեր հետ շփվել։ Շնորհակալ եմ, անչափ։ Դե ինչ, Անուշ, պատրում ես հին բոլոր լուսանկարները, փոխում անձնագիրը եւ ապրում երջանիկ կյանքով։ Եվ միանում ես մեր թիմին, Անուշ։ Ինչ է դա նշանակում, բժիշկ։ Անուշը շատ պրոֆեսիոնալ արհեստավոր բժքույր է, մենք էս ընթացքում հաստրեցինք տեղեկանալ դրա մասին, այնպես որ պաշտոնապես հրավիրում եմ միանալ մեր թիմին։ Թող ինքը մտածի։ Հաճելի է, բրավո։ Առանց երկ մտելու կհամաձայնեմ։ Բրավո, իսկապես հիացած եմ։ Հիացած եմ։ Լավ չի, որ մենք մեզ գովենք, բայց իսկապես անհավատալի արդյունք ենք ստացել, Անուշ ջան, եւ այդտեղ իհարկե քո մասնակցությունը, քո հավատը վերջնական արդյունքի նկատմամբ իհարկե գործի կեսներ հաստատ։ Բժիշկ Մամվելյան, դուք նույնպես արեցիք անհնարինը։ Անուշ ջան, քեզնից այսօր
այնպեսի դրական էներգետիկա է գալիս, որ յուրաքանչյուրից կարծում եմ մի քանի ամսով բավարար է շատ պրոդուկտիվ աշխատելու համար. Բարդ ուղեր, շատ դժվար, համատեղ վիրահատություն, բարդ դեպք, քո դեպքը իրոք չեմ կարող չառանձնացնել իր յուրահատկությամբ, և մեզ կարծում եմ ստացվեց անել այն, ինչ որ պլանավորում էինք։ Դու երազում էիր դրա մասին, շարունակի երազել, բայց արդեն ուրիշ երազանքներով։ Երազանքները հենց դրա համար են, որ իրականանան։ Դու արժանի ես նրան, ինչ որ մենք հիմա տեսնում ենք։ Դու դասական օրինակ ես, թե ինչ կարող են անել մի խումբ մարդիկ, երբ որ համախմբում են մի գաղափարի շուրջ։ Շնորհավորում եմ քեզ, վայելիր այն, ինչ որ ունես։ Շնորհակալ եմ, Վրպտյան։ Անուշ ջան, ես ուղղակի երջանիկ եմ այսօրվա համար, այս կերպարանափոխության համար։ Մեր թիմը արեց ամենը և տեսնում ենք արդյունքը ակնհայտ։ Այսպես վստահ համարձակ դեպի ապագա, դեպի նոր երազանքներ, Անուշ ջան։ Շնորհակալ եմ։ Անուշ ջան, ես չեմ դադարի կրկնելուց, որ ցանկացած հաջողված արդյունք դա թիմային աշխատանքի արդյունք է, և ինչպես ասաց պարոն Գրիգորյանը, նաև ձեր վստահությունը, որը որ իդեմս մեզ էր։ Այսինքն այդ վստահության և համախմբվածության արդյունքում ունենք այս բարձր գնահատականը։ Շնորհակալ եմ։ Նախագծերի իրագործումը կարող է խաթարվել միայն անհիմը վախերի և տարակուսանքների պատճառով։ Մեր հերոսուհին որոշեց և իրագործեց իր երազանքը։ Ամեն մի ցանկության իրագործում նպաստում է, որ հոգեպես էլ ավելի ամրանաս։ Չէ՞ որ ինչպես մարդկանց երջանկությունը, այնպես էլ ընկճվածությունը կախված են ոչ միայն արտաքինից, այլև հոգեվիճակից։